Ի դեպ ինչ հաճախ հարցը տալիս են եւ հարցը տալիս են նաեւ այլ ձևով ուժեղ երկրաշարժերի կրկնելիության օրինաչափություն կա թե ոչ նման օրինաչափություն կարող է լինել մեծ տարածքների համար մեծ տարածաշրջանի համար փոքր տարածքի համար որը զբաղեցնում է Հայաստանի Հանրապետությունը նման ուսումնասիրությունը Correct չի գիտական առումով եթե ձեզ ինչ որ թիվ ասեն այդ թիվը որևէ հիմնավորում չունի մեծ տարածքների համար նման հետազոտություններ կան եւ արվում են մեր տվյալները որը մենք ամեն օր մշակում ենք նայում ենք չեն խոսում նրա մասին որ Հայաստանի տարածքում սպասվում է ուժեղ երկրաշարժ մոտ ժամանակներս նման հիմք չկա բայց բացի կարճաժամկետ կանխատեսումից որի մասին դուք եք հարցնում կա նաև երկարաժամկետ սեյսմիկ վտանգ այսինքն Հայաստանի Հանրապետության տարածքը ուսումնասիրված է անջատված են այն գոտիները որոնք առավել սեյսմավտանգ են Եվ դրանց առավելագույն սեյսմիկ պոտենցիալ, այսինքն ինչ ուժգնության երկրաշարժ կարող է լինել այդպես։ Այդ աշխատանքները հիմնված են պատմական երկրաշարժերի ուսումնասիրությունների վրա, սեյսմիկ օջախների, սեյսմիկ ակտիվ խզվածքների, դա բավականին լուրջ և հետաքրքիր աշխատանք է։ Այդտեղ բացակայում է միայն ժամանակի գործոնը։ Լսեք, ուշ տեղը ժամանակ։ Հենց որ մտնում է ժամանակի գործոնը, մենք արդեն անցնում ենք կարճաժամկետ սեյսմիկ վտանգի գնահատմանը կամ ընթացիկ սեյսմիկ վտանգի գնահատմանը։ Այսօր մենք այդ հիմքերը չունենք, բայց մեր տվյալները խոսում են այն մասին, որ ես առաջ սկզբում ասեցի, որ դեպի արևելք ընկած տարածքներն են Հայաստանից ու Արցախից այսօր ակտիվ եւ ակտիվությունը շարունակվում է, որովհետեւ մեր տվյալները դրա մասին են խոսում։